1995 թվականին օրհնության խոսք ուղղելով նորաստեղծ նորդար թերթին նորին Սուրբ Օծություն Գարեգին առաջին Վեհափար հայրապետը գրել է. հայրական սիրով ողջունում եմ նոր դարի իլույս ընծայումը, սպասում եմ նոր խոսք, նորը ուրիշ է, նորույթը ուրիշ, ես սպասում եմ իսկական նորին, որ կյանք կուտա հինին և կարգիլե հինին հնացումը։ Բարև ձեզ բարեկամներ, եթերում նոր դարն է, այսօր մենք պիտի խոսենք նորի, իսկականի, ավանդույթների շարունակության, մեր կյանքի ամենակարևոր խնդրի մասին։ Իսկապես, ինչ է նորը, որին սպասում ենք, ամբողջ ժողովրդով, միշտ և բոլոր դարերում, և ինչ պիտի ավելացնի նորը մեր կյանքին, այն ամենին, ինչ որ մենք ունենք։ Ասեմ, որ շատ հարցերի կողքին այս հարցն էլ պարզաբանման կարիք ունի և շատ հաճախ մենք սխալ ենք մեկնաբանել այն, ինչպես օրինակ սխալ ենք մեկնաբանել ազատությունը։ Վերջերս խոսում էի ուսանողների հետ և փորձեցի նրանցից ճշտել, թե իրենք ինչ են հասկանում ազատություն ասելով։ Եվ տարօրինակը ու զարմանալին գիտեք որն է, որ շատերին թվում է, թե ազատությունը այն է, երբ կարող ես անել այն, ինչ ուզում ես։ Ու մեր խոսակցության ժամանակ նաև անդրադարձանք այն հարցին, որ իսկական ազատությունը այն է, երբ դու ոչ թե անում ես այն, ինչ որ ցանկանում ես, ու քեզ թվում է ամեն բան կարելի է, բայց չէ որ դա կարող է տանել դեպի ամենաթողություն։ Իսկական ազատությունը այն է, երբ դու ազատվում ես չարությունից ու նենգությունից, ազատվում ես ստորությունից, քծնանջից, ժողոքորթությունից, ազատվում ես, հեռացնում ես դրանք քո կյանքից և մնում ես մաքուր ու սկզբնական, ինչպես Աստված ստեղծել է մեզ իր պատկերով և իր նմանողությամբ։ Ուրեմն փորձենք, ինչպես ազատությունը մեկնաբանեցինք մեր քրիստոնեական ավանդույթի համաձայն, այդպես էլ փորձենք ներկայացնել նորը, իսկապես նորը ինչ է։ Ու ինձ համար շատ զարմանալի էր, շատ տարիներ առաջ Վեհափարի ձեռքին տեսնելով այս թուղթը, իր օրհնության խոսքը, ես այդքան տարիներ, տասնյակ տարիներ ես մտածել եմ այն մասին, թե ինչքան կարևոր է մեծ մարդկանց հետ հաղորդակցվելը։ Վեհափարը ինձ սովորեցրեց, որ նոր խոսքը այն է, որ սպասում ենք մենք դրան, բայց նորը ուրիշ է ու նորույթը ուրիշ։ Վեհափարը գնահատում էր իսկական նորը, որը կյանք կուտա հինին և կարգիլե հինին հնացումը։ Սա մի մեկնաբանություն է նորի, երիտասարդության մի մեկնաբանություն է, որը հավանաբար պիտի մտնի մեր բոլոր դասագրքերի մեջ, այնքան ոգևորված եմ և այնքան կարևոր է, որ մեր մեծերի խոսքերը միշտ լինեն մեր առջև, սովորենք ու անվերջ սովորենք մեր մեծերից ու մեր կյանքը ապրենք իրենց պատգամների, իրենց պատվիրանների հիման վրա։ Ուրեմն ստացվում է Գարեգին առաջին Վեհափարի, որ իսկական նորը, այն որ իսկապես նոր է մեր կյանքում, ոչ թե կեղծվածը, ոչ թե ձևամոլությունը, ոչ թե մոդայիկը, իսկական նորը նա է, որ կյանք է տալիս հինին։ Հնությունը ապրում է նորի կողքին, հինը չի գալիս անհետանալու համար, նորությունն էլ չի գալիս հինը ոչնչացնելու համար, ընդհակառակը իսկական նորը նա է, որ երբ գալիս է, կյանք է տալիս հնին։ Ինչպես երեխան, որ ծնվում է, ոչ թե վերջացնում է իր ծնողի, իր հայրիկի, իր մայրիկի կյանքը, պապիկի ընդհակառակը կյանք է տալիս, նոր կյանք է տալիս։ Եվ ծնողները, հայրիկն ու մայրիկը և պապիկը, տատիկը ասես ապրում են բոլորովին նոր կյանքով, գեղեցիկ կյանքով, իմաստնացած կյանքով և մյուս շարունակությունը և կարգիլե հինին հնացումը։ Նորի կողքին, իսկական նորի կողքին հինը չի հնանում, որովհետև նորը գալով արգելում է հնի հնացումը։ Սիրելի բարեկամներ, այս խոհերն էին պաշարել ինձ, երբ մենք գրողների մեր խմբով այցելեցինք դպրոց, որովհետև մենք շատ ենք կարևորում կրթական համակարգը, դուք արդեն գիտեք, և այդ այցելությունները դպրոց մեզ համար շատ կարևոր են, շատ կարևոր են։ Մենք դպրոց գնացինք
ներկայացնելու համար ժամանակակից գրականությունը։ Վերին Պտղնի համայնքի միջնակարգ դպրոցից մենք հրավեր էինք ստացել այցելելու իրենց Թումանյանի ծննդյան օրը։ Այդ այցելությունը երբեք չենք մոռանա։ Չենք մոռանա, որովհետև նախ այն ջերմությունը անկրկնելի է լինելու, մեզ դիմավորեցին, ինչպես դիմավորում են հարազատներին։ Եվ Թումանյանի ծննդյան օրը եղավ իսկապես ազգային համահավաքման մի զարմանալի օրինակ ու կրկին անգամ ապացուցվեց, որ իսկապես մեր աչքի առջև միշտ պիտի պահենք մեր մեծերին, միշտ պիտի պահենք իրենց մեր աչքի առջև, որպեսզի լինենք միաբան, հավատարիմ մնանք մեր ազգային ավանդույթին, բնույթին եւ էությանը։ Եվ առհասարակ այցելությունները դպրոց գրողների համար շատ կարևոր են այն առումով, որ մենք փոխանցում ենք մեծերի փորձը, մեր նախորդների փորձը, որ հասել է մեզնից ավելի փոքրերին։ Ու առհասարակ մատաղ սերնդի դաստիարակությունը անչափ կարևոր է մտավորականության համար։ Գիտեք, երբեմն ես այն տպավորությունը ունեմ, որ մենք մեր դպրոցներին, մեր ուսուցիչներին մենակ ենք թողել։ Ժամանակը դժվար է նաև ուսուցիչների համար, նաև մեր դպրոցների համար դժվար է։ Այսօր շատ ավելի դժվար է դաստիարակության գործը կազմակերպել, ինչպես ամեն բնակավարում դժվար է, այնպես էլ դպրոցում դժվար է։ Եվ իսկապես պիտի մենք փորձենք մեր ուսուցիչներին մենակ չթողնել, որովհետև մատաղ սերնդի դաստիարակությունը բացառիկ կարևոր է մեր ապագայի համար։ Եվ այսպես Թումանյանի ծննդյան օրը միասին նշում էինք Վերին Պտղնի համայնքի միջնակարգ դպրոցում, մեծ դպրոց չէ, բայց մեծ է իր հոգով, իր սքանչելի աշխատակիցներով, ուսուցիչներով, աննման տնօրենով։ Այնքան ջերմություն կար դահլիճում եւ բոլորս այնքան ոգևորված էինք, որ հատկապես աշակերտները ուշադիր լսում էին մեզ, ուշադիր լսում էին, որպեսզի տեսնեն, թե ինչ նոր բան են իրենց ասելու։ Ես ներկայացրի ժամանակակից գրողներին այն գրականությունը, որ մենք ունենք, եւ հատկապես այն գաղափարները, որոնք բերում են մեր գրողները։ Հենց միջոցառման ընթացքում էլ երեխաները սկսեցին գրողների անուններ տալ, ինչ որ իսկապես դրա կարիքը մենք շատ ունենք։ Ժամանակակից գրականությունը հասցնել մարդկանց, չէ՞ որ ստեղծված հենց նրանց համար։ Եվ աշակերտների աչքերում տեսանք ուրախության կայծեր, հետաքրքրվածություն, դահլիճը լեփ-լեցուն էր։ Հաճույքով տեսնում էի, դիտում էի, թե ինչպես վերջին շարքերում մեր միջոցառումը դիտում են ոտքի վրա կանգնած։ Այսա շատ գեղեցիկ է եւ շատ անակնկալ ինձ համար իսկապես։ Ինձ շատ զարմացրին ուսուցիչները, բոլորը հոգատար, ոչ մեկը չէր հետևում միայն միջոցառմանը, նաև հետևում էին շարքերին, աշակերտներին, իսկապես ծնողական հոգատարություն, սա չի հատկանիշն է, եւ մենք դա տեսանք այդ սիրելի դպրոցում։ Տնօրենը Տիկին Աստղիկ Կարապետյանը, որ շատ գնահատում է գրականությունը, ինչպես ինքը ասաց, ժամանակին նաև փորձել է բանաստեղծություններ գրել, ընտրել է բոլորին ուրիշ ոլորտ մաթեմատիկա, բայց հոգու մեջ ապրում է բանաստեղծը, եւ մենք ամեն պահ զգում էինք, որ մենք իրար գտել ենք, ու դա շատ գեղեցիկ էր, ու դա շատ կարևոր էր մեզ համար։ Այն ինչ որ տեղի ունեցավ Թումանյանի ծննդյան օրը, այդ զարմանալի մի զգացողություն էր։ Ես մի բան հասկացա, որ իսկապես Հովհաննես Թումանյանը իր էությամբ, իր դիմանկարով, իր ներկայությամբ արդեն բավարար է, որ մեր ազգը համախմբվի։ Հետևաբար անչափ կարևոր է, որ փետրվարի 19-ը մենք միշտ նշենք ազգովին Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը եւ ինչ միջոցառումներ իրականացնենք, գրականություն կներկայացնենք, երիտասարդ գրողների մասին կխոսենք, միշտ անենք Թումանյանի հսկող հայացքի ներքո։ Այժմ փորձենք այս հաճույքը ձեզ փոխանցել, ծերի բարեկամներ, տեսնենք թե ինչպես անցավ միջոցառումը մի գեղեցիկ լուսանկարային պատկերաշարի միջոցով։
դպրոցի հրավերով գրական ցերեկույթին մասնակցում էր արդեն հայտնի բանաստեղծուհի Հռիփսիմե Ասատրյանը եւ մեր երիտասարդ գրողներից Սարգիս Հայենցը եւ Ավետիս Գազազյանը։ Անչափ հետաքրքիր էր գրողների հանդիպումը աշակերտների, ուսուցիչների հետ։ Դա փոխմբռնում էր, գաղափարների համընկնում, նույն զգացողություն, երբ նույնիսկ արտասանվում էր բանաստեղծություն եւ բարձրաբանման համար հարցեր էին հնչում, դա անմոռաց մի պահ էր, այսինքն հոգիները գտել էին իրար եւ ես մաղթում եմ, որ նման հանդիպումներ հաճախ լինեն, թե գրողների համար եւ թե մեր դպրոցների աշակերտների, որովհետեւ իսկապես սրանք են, որ հարստացնում են մեզ։ Ամենից հետաքրքիրը սակայն միջոցառման ավարտին հնչող կարծիքներն էին, երբ ուրախությունից շփոթահար աշակերտներն էին խոսում, իրենց սերը արտահայտում եւ ամեն մի հնչյունը, որ մեր փոքրիկների շուրթերից հնչում էր, ամեն մի գնահատանքի խոսքը, ամեն մի շնորհակալություն խոսքը մեզ համար աշխարհ արժի։ Ահա այդպիսի ուրախություն էր տիրում դպրոցի դահլիճում։ Իրենց խոսք ասացին նաեւ ուսուցիչները, դպրոցի տնօրենը իր կարծիքը հայտնեց եւ վերջում հասկացանք մի բան, որ նման միջոցառումների կարիք շատ կա։ Գրականության միջոցով, ասես, բացել էինք մեր հոգիները միմյանց առջև եւ խոսում ենք մեր հայրենիքի մասին, մեր հայրենիքի վաղվա օրվա մասին եւ ոչ մի նեգատիվ խոսք այդ օրը չհնչեց։ Մենք բոլորս համակված էինք նույն լավատեսությամբ, որ մենք միասնական ենք, մենք միաբան ենք եւ մենք միասին կարող ենք հասնել մեր նպատակներին։ Միասնությունը հզոր ուժ է, իսկապես հզոր ուժ է եւ դպրոցի կամարների ներքո այդ խոսքերը, գնահատանքի այդ խոսքերը, երբ աշակերտներն էին գնահատում մեր երիտասարդ հեղինակներին, երբ ուսուցիչները իրենց շնորհակալության խոսքն էին հայտնում կազմակերպված միջոցառման առթիվ, այս ամեն ինչը մեր կյանքի ամենաթանկ մասն է եւ ամեն ինչ պիտի անենք, որ կարողանանք պահել այդ զգացողությունը, կարողանանք ապրել միասին ու կարողանանք գնահատել միմյանց։ Ես Անգելինա Աբրահամյանն եմ։ Ես 4-րդ դասարանում եմ սովորում Վերին ՊՏՂ-ի միջնակարգ դպրոցում։ Հռիփսիմե Ասատրյանի բանաստեղծությունները շատ լավն էին, ինձ շատ դուր եկան։ Ես կուզեի, որ ամբողջ բանաստեղծությունները կարդայի, նրանք ինձ շատ դուր եկան։ Ես կցանկանայի նաև իմանալ, թե ով է այս դպրոցից ուզում դառնալ բանաստեղծ։ Ինձ դուր եկավ նաև Սարգիս Հայենցի բանաստեղծությունը, շատ լավ բանաստեղծություն էր հայրենասիրության մասին, ինձ շատ դուր եկավ։ Ես Արեմ Մարտիրոսյանն եմ, սովորում եմ Վերին ՊՏՂ-ի միջնակարգ դպրոցում եւ այսօրվա երեկոյից ես հավանեցի Սարգիս Հայենցի բանաստեղծությունները, ես շատ կցանկանամ նրա բանաստեղծությունները կարդալ, որովհետեւ դա ինձ տվեց լինել ազնիվ, հպարտ եւ շատ եմ սիրում, շատ սկսեցի սիրել Սարգիս Հայենցին։ Ես Ղարիբյան Մանեն եմ, սովորում եմ Վերին ՊՏՂ-ի միջնակարգ դպրոցի 10-րդ դասարանում։ Ինձ հատկապես դուր եկա Սարգիս Հայենցի բանաստեղծությունների ստեղծագործությունների շարքը, առավել ևս հայրենասիրության շարքը։ Այստեղ ըստ հեղինակի բնութագրումով շատ լավ երևում է, որ բոլորը այն ժամանակ ապրել են խաղ երկնքի ներքո, ամեն ինչ եղել է շատ պարզ ու բնականաբար խաղ։ Ես Մայիս Նիկողոսյան եմ, սովորում եմ Վերին ՊՏՂ-ի միջնակարգ դպրոցի 12-րդ դասարանում, ցանկանայի կարծիք հայտնել Սարգիս Հայենցի որոնում բանաստեղծության վերաբերյալ, շատ հետաքրքիր խոսք, սիրո անդառնալի վերաբերմունք, ամենամեծ վեհությունը, որը կարող էր ցույց տալ գրողը, նա ամենայն լրջությամբ ցույց տվեց իր գրած բանաստեղծության այն ամենամեծ հուզական աշխարհը եւ շատ հետաքրքիր, շատ բովանդակալից բանաստեղծություն, որը մեզ ապացուցում է սիրել եւ երբեք չհանձնվել
միշտ սիրել, հավերժ հավատալ, որ կսիրեք, կսիրվեք։ Ես Արևի Գևորգյանն եմ, սովորում եմ Վերին Պտղնիի միջնակարգ դպրոցի 5-րդ դասարանում։ Այսօր հայոց մեծ բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է, եւ այդ օրը նշում են մեծ ուրախության, որովհետև հենց Հովհաննես Թումանյանն է մուտք դրել հայոց պատմությանը։ Եվ այսօր Ավետիս Գազազյանի պատմվածքներից ես ամենաշատը հավանեցի Աստծո մասին բանաստեղծությունը։ Այն սովորեցնում է, որ միշտ էլ պետք է գնաս առաջ ու երբեք պետք է ծնվել ես դու նրա համար, որ պետք է ազատ ապրես, բայց ապրես այնպես, որ քեզ սիրեն ու քեզ պաշտեն, ոչ թե այնպես, որ ամեն օր խրախճան կանես եւ խնջույք։ Եվ ուզում եմ ասել, որ միշտ պետք է սիրենք մեր հայրենիքը, միշտ պաշտենք, հայրենասեր լինենք, իսկ եթե ուզում ենք սիրո հասնել, պետք է միշտ առաջ գնալ եւ երբեք հետ չգնալ։ Ես Ժաննա Եղիազարյանն եմ, սովորում եմ Վերին Պտղնիի միջնակարգ դպրոցի 5-րդ դասարանից եմ։ Այսօր Հովհաննես Թումանյանի ծնունդն է եւ դա մեզ համար շատ մեծ պատիվ է եւ այսօր ես ամենաշատը հավանեցի Ավետիս Գազազյանի Աստծո խոսք բանաստեղծությունը, որ պետք չէ ամեն օր խնջույք կամ ուրախություն պետք չէ ամեն օր։ Ես հավանում եմ մեր Ավետիս Գազազյանի բոլոր բանաստեղծությունները, նա շատ լավ բանաստեղծություններ է գրել։ Ես Դանիելյան Արամն եմ, 15 տարեկան, սովորում եմ Վերին Պտղնիի միջնակարգ դպրոցի 10-րդ դասարանում։ Ինձ համար շատ տպավորիչ էր նրա բանաստեղծությունները, ինչպես նաև մենք հասակակիցներ ենք եւ ինձ շատ ներշնչակ պարգևեց նրա բանաստեղծությունները եւ ստեղծագործությունները։ Եվ ասեմ, որ այո, պետք է ապրել եւ ճիշտ ապրել, ոչ թե կատարել մեղքեր։ Ես ուզում եմ կիսվել այսօր իմ տպավորություններով, որը ստացա Վերին Պտղնիի միջնակարգ դպրոցում։ Ես կարող եմ ասել, որ շատ ուրախ եմ, որ հիմնականում մասնակիցները դպրոցական երեխաներն էին, մինչև կարելի ասել մինչև 10-րդ դասարանի երեխաները եւ նրանց ակտիվությունը, ջիղը, որը ես տեսա եւ ընկերներիս հետ զգացինք, դա շատ մեզ նաեւ ոգևորեց, նաեւ թևեր տվեց, որ այո, մենք իզուր չենք գրում, իզուր չի, որ մեր հոգու թրթիռները հանձնում ենք թղթին, հետո գիրք ենք դարձնում, հետո երգ ենք դարձնում, հետո մեղեդի լռությունը հանում ենք, կարելի ասել ասպարեզ եւ մատուցում ենք մատաղ սերնդին, որը ինձ համար շատ մեծ գնահատանք է եւ պարծանք է, որ այսօր մենք ունենք մեր ընթերցողը, որ ընթերցողը որ ուներ ժամանակին Հովհաննես Թումանյանը։ Շնորհավոր մեծ բանաստեղծի ծնունդը նաեւ։ Շնորհակալություն։ Ես կուզեի այսօրվա Վերին Պտղնիի միջնակարգ դպրոցում կայացած հրաշալի միջոցառման մասին կիսվել։ Միջոցառումը թե կրտսեր, թե ավագ սերնդի ներկայացուցիչներին տվեց այն, որ բացի Թումանյանից, Չարենցից, Շիրազից, մեր մեծերից կան նաև ժամանակակից հսկաներ, որոնք մեզ տվել են արտի գրականության լավագույն պոեզիաները, ինչի համար շնորհակալություն եւ փառք ու պատիվ իրենց։ Միջոցառումը երեխաներին հնարավորություն տվեց ծանոթանալ թե ժամանակակիցներին եւ իմանալու այն, որ այսօր ոչ միայն գրքի տոն է, այլ մեր մեծի, մեր ամենայն հայոց բանաստեղծի Հովհաննես Թումանյանի 157-ամյակը։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին, հրաշալի միջոցառում ունեցանք եւ հրաշալի ավարտ, շնորհակալություն եւ շնորհակալություն։ Այսօր շատ հագեցած օր էր։ Մենք հանդիպում ունեցանք Վերին Պտղնիի միջնակարգ դպրոցում, որտեղ ես անձամբ հանդիպեցի շատ պայծառ աչքերի, նրանցով ոգևորվեցի, նրանցով ապրեցի, այդ աչքերից մենք սնվեցինք, լույս առանք, հույս առանք, ոգևորվեցինք, թևավորվեցինք։ Ես շատ կուզենամ, որ այս տրամադրությունը լինի մյուս դպրոցներում, երեխաները
այն ոգևորությունը, որ ապրեցին, բոլոր երեխաները ապրեն, ճանաչեն եւ ժամանակակից գրողներին, եւ դասականներին, չմոռանան նաեւ իրենց աչքերը հառել մեր գրականության գագաթներին, Թումանյան, Իսահակյան, Չարենց, այդ է մեր գրականությունը կենթանի պահում, երբ կապը գալիս է մեր նախնիներից, մեր դասականներից եւ շարունակվում է մինչեւ եկող սերունդներ։ Շնորհակալություն պարոն Ափինյանին, որ պահում է այդ կապը, որովհետև եթե կտրվի մի շղթան, այսինքն ամբողջ կյանքը կկասեցվի, այսպես ասած։ Շնորհակալություն եմ հայտնում դպրոցի անձնակազմին, իր պատրաստակամության համար, որ իրենք միշտ այդպիսի մեծ սիրով, ոգևորությամբ կազմակերպում են այսպիսի միջոցառումներ եւ հաճելի պահեր են պարգևում եւ մեզ եւ երեխաներին։ Շնորհակալություն։ Այսօր Վերին Պտղնի միջնակարգ դպրոցում մեր դահլիճում թևածում էր գիրն ու գրականությունը, բանաստեղծական խոսքը եւ մեծ պատիվ էր ծանոթանալ ձեր երիտասարդ գրողների թիմին։ Տպավորված եմ Ավետիսի խոսքով, տպավորված եմ Սարգիսի խոսքով, Ռիփսիմեի, ինչու՞ չէ պարոն Ափինյանի փորձառու հանճարեղ խոսքով, դահլիճը կառավարելու հմտությամբ տպավորված եմ եւ դուք կարողացաք ձեր խոսքը փոխանցել հանդիսատեսին եւ մեր միջոցառումը ստացվեց իրականում։ Ես ինքս հաճույք ստացա, ոգևորվեցի եւ հիմա հասկանում եմ, որ այդ ոգևորությունը վստահ եմ, որ անցել է նաեւ մեր աշակերտներին, որովհետեւ իրենք էլ այսօր փորձելու են թուղթ ու գրիչը վերցնեն եւ փորձեն բանաստեղծություն գրել։ Ես հիշում եմ, որ ես ինքս էլ երևի 5-րդ, 6-րդ դասանում փորձել եմ բանաստեղծություն գրել։ Եվ իրականում չեմ ասի, որ փառահեղ է ստացվել։ Գրականության ուսուցիչը կարդաց, ասեց շարունակի եւ այլն, բայց քանի որ ես մի քիչ մաթեմատիկական ուղղվածություն ունեի, մի տեսակ երկրորդ պլան մղվեց, բայց կարդալ սիրում եմ, ամեն օր գտնում եմ, որ ցանկացած մարդ պիտի ամեն օր կարդա, ինքնակրթվի, որովհետև երբ որ ընթերցում ես, դու անպայման պիտի լինես բարի։ Ընթերցող մարդը չի կարող վատ արարք գործել եւ շնորհակալ եմ ձեզ այս հանդիպման համար, այս ցերեկույթի համար, որ ձեր փորձը կիսվեցիք, սա նաև մեր աշակերտների համար մասնագիտական կողմնորոշման համար մեծ նշանակություն կունենա։ Մաղթում եմ ձեզ ստեղծագործական մեծ ուղի, իրականում ձեր անունը այնքան հնչեղ ու հանճարեղ լինի, որ բոլորը ձեզ անունը ասելուց բոլորը ասեն ճանաչում ենք, գիտենք, կարդացել ենք։ Անչափ շնորհակալ եմ բոլորի ձեր խմբին նման հետաքրքիր, հուզիչ րոպեներ պահեր մեզ պարգևելու համար։ Բրավո ձեզ։ Վարդիթեր Ազիզյան, դպրոցի փոխտնօրենն եմ եւ դասավանդում եմ աշխարհագրություն։ Իհարկե շատ սիրում եմ գրականություն, կարդացել եմ, կարդում եմ եւ փորձել եմ ստեղծագործել, դե բնական է, ինձ թվում է ցանկացած աղջիկ կամ տղա այն երիտասարդ պատանի հասակում ստեղծագործում են, թե ոնց կստացվի դա կարևոր չի, բայց ստեղծագործում են։ Այսօր մթնոլորտը չափից շատ ինձ դուր եկավ։ Չգիտեմ, ինձ զգացի ձեր տարիքում, որովհետև ես ինքս էլ ձեր տարիքում փորձել եմ ստեղծագործել։ Պարոն Ափինյան, երբ այսպեսի թևավոր խոսք կա, չէ, երբ թնդանոթներ են հնչում, լռում են բանաստեղծները կամ հակառակը, երբ թնդանոթները դադարում են կրակելուց, բանաստեղծները խոսում են։ Հայ իրականության մեջ մեր բանաստեղծներն ու գրողները զուգահեռ խոսել են թնդանոթի հետ եւ հաճախ իրենց խոսքը ունեցել է թնդանոթի կրակից ու պայթյունից ավելի մեծ հզոր ուժ։ Ես այսօր այդ ուժը նկատեցի
Շատ ապրեք, որ կարողանում եք այս երիտասարդներին ոգևորել։ Իրականում իրենց խոսքի մեջ նախ շատ գեղեցիկ էին բանաստեղծությունները, իմ համադրան բոլորն էլ գեղեցիկ էին, իմաստ ունեին եւ ասելիք ունեին եւ ամենակարևորը, որ մեր երեխաները իրականում հասկացան շատ մեծ բան։ Ես այնքան ուրախ եմ, որ մեր երիտասարդները կարողանում են գեղեցիկ ստեղծագործել, լավ ստեղծագործել։ Եվ կարևորը նաեւ այն էր, որ այսօր դահլիճում ես զգացի Չարենցի շունչ իրենց ստեղծագործություններում, զգացի Շիրազ, զգացի Թումանյան, Սևակ զգացի նույնիսկ բարդ դժվար հասկանալ ինչ որ բաներ, որ ոչ բոլորին է տրվում, դրանք մի անգամից հասկանալ, պետք է մի քանի անգամ կարդալ, բայց դրա հետ միասին նաև զգացի երիտասարդների նորովի նոր շունչը, իրենք նոր բան ասեցին նաև, ապրեք, շնորհակալ ենք, շատ գեղեցիկ լավ հաճելի օր ստացվեց։ Պարոն Աբինյան, շնորհակալությունս ձեզ մեր փոքրիկ դպրոցում հյուրընկալվելու համար։ Խորենացու խոսքերից օգտվեմ, փոքրացու ենք, բայց մեր դպրոցում էլ մեծ գործեր են արվում, մեծ հաջողությունների ենք հասնում։ Այս փոքրիկ դահլիճում մենք շատ մեծ միջոցառումներ ենք ունենում, տարվա մեջ բազում։ Այսօրվա մեր այս միջոցառումը այդ մեծ միջոցառումներից երևի ամենապայծառ միջոցառումն էր։ Պայծառացավ ձեր անմիջականությամբ, ձեր ժպիտով, ձեր պայծառ դեմքով, որ մեր երեխաները չկաշկանդվեցին դրանից։ Պայծառացավ մեր երիտասարդ տղաների, գրողների, դեռ աշակերտ ներկայությամբ, պայծառացավ մեր տիկին Ռիփսիմեի ներկայությամբ, ով մեր բնակավայրի ներկայացուցիչն է, նրա երկու սիրուն տղաները մեր դպրոցում են, նրա շունչը միշտ կա մեր դպրոցում, միշտ ներկա է։ Տղաներ, շնորհակալություն ձեզ, որ այս երիտասարդ տարիքում դուք բավականին ճիշտ եք քայլում։ Կա սեր, կա հայրենասիրություն, կա մարդկություն, մարդկայնություն, գեղեցիկը կա, եւ որ 15 տարեկանը արդեն անձրևի կաթիլների մեջ, հա, անհատ է փնտրում։ Մնացեք այդպիսին, որովհետեւ դուք պիտի կերտեք մեր վաղվա օրը, լավ Հայաստանի օրը, լավ օրը։ Հաջողություն ձեզ եւ ձեզ շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, պարոն Աբինյան, առանձնահատուկ շնորհակալություն ձեզ մեր հրավերը չմերժելու եւ վերին պտղնի միջնակարգ դպրոցում հյուրընկալվելու համար։ Առանձնահատուկ շնորհակալություն եմ հայտնում նաեւ Ռիփսիմեին, տղաներին, Սարգիս Հայենցին եւ Ավետիս Գազազյանին, մեր նորաթուխ բանաստեղծներին, հետագայում դեռևս մենք վստահ եմ, որ իրենց անունները կլսենք, կհնչի նրանց երգը, նրանց ստեղծագործությունը եւ խոսքս ուզում եմ ավարտել այս նախադասությամբ, որ ձեր բանաստեղծությունները պարզապես տողերի շարան չեն, դրանք հոգու ճիչ են, բառերի կապակցված երաշտական արտահայտություն են, որ ընթերցողների մոտ միշտ բարձր են պահում հայրենասիրության ոգին, սիրո առկայությունը եւ Աստծո գոյությունը։ Շնորհակալ եմ։ Թերևս ավելացնելու քիչ բան ունեմ, շնորհակալություն եմ ուզում հայտնել կազմակերպիչներին, Թումանյանը ինձ համար միայն գրող չի, Թումանյանը ինձ համար եւ հոգեվոր ուսուցիչ է, եւ մեծ էզոտերիկ է, չգիտեմ, ինձ համար մեծություն է եւ իր ծննդյան օրը կարեւորելով եւ նրան այսպես երեխաներին մեջ դեպի գիտությունը, կրթությունը, հատկապես թումանյանական ոգիով ոգեշնչումը շատ կարևոր է։ Շնորհակալություն ձեզ, որ ձեր ամենաթանկ ժամանակը նվիրեցիք այսօր մեզ, մեր օրը էլ ավելի տպավորիչ դարձնելու, որովհետև ես վստահ եմ, որ այստեղ ինչքան դասարան կա, մենք երկար խոսելու ենք այս օրվա մասին, ոգևորելու ենք ձեր մեր երիտասարդ գրողների օրինակով, մենք մի քանի դաս ավելի ունենալու ենք թումանյանական ոգով։ Ինձ համար մեկ այլ մեծություն է Թումանյանը։ Եվ ուզում եմ հատկապես շնորհակալություն հայտնել մեր տնօրենին, որը գիտեք, շատ կարևոր է, թե ձեր առաջնորդը ով է։
Եթե ինքը թույլ չտար, այդ ոգին չլինի, այսպես չի լինի, էլի այդ հայրենասիրությունը, հայրենաճանաչությունը, շնորհակալություն տնօրենին, շնորհակալություն նորից ձեզ, որ եկաք, եւ ամենակարևոր բանը, այստեղ հոգեվորի մասին շատ խոսվեց, ու հատկապես 15 տարեկան տղան ապշած եմ, շատ ոգևորիչ է լինելու երեխաների համար։ Ես տալիս եմ մասնագիտական կողմնորոշում եւ երկար խոսելու ենք քո մասին, Սարգիս ջան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն լավ օրվա համար։